Yes, me call me Bonalson. Yes, uzum em mi khani sheshtadrum katarel. Es pai derutyam karogh em asel vor arten naev lusanakarnerov arzanagrel em. Arnavazn tpavorutyunis ayn e vor marmenakan voroshaki vnasvats Kartsvik Minasyan-e statsel e. Դա իրենից ենթադրում է ակնհայտ քրեորեն հետապնդելի արարք։ Դուք տեսաք այն վարքագիծը, որ դրսևորվեց ազգային ժողովի նիստերի դալիճում, ընդմիջման պայմաններում։ Կարծում եմ, երբ մենք խոսում ենք բռնապետության մասին, շատերը դա ընկալում էին միգուցե շատ խիստ գնահատական, երևի թե նախկին շատ տարբեր բռնապետերի, Սադամ Հուսեյնի, Պինոչետի կամ այլ բռնապետերի ժանակ դուք նման վարքագից պարլամենտական շենքում երբևէ չէիք տեսնի։ Ես չգիտեմ որքանով արդյոք ամենը տեսած զայնագրվել, թե ոչ։ Առնվազն կարող եմ ասել, որ սա դառնալու է մի հատ բավականին էական քրեական գործ, իսկ այն թե բարոյական ինչ գնահատականի պետք է արժանանան այն մարդիկ, որոնք ինչպիսի վարքագից էին դրսևորում Աննա Մկրտչյանի նկատմամբ, այդ տեսարանը չգիտեմ որքանով եք տեսել, թե ոչ, դա իրականում մարդկայնորեն գարշանք էր առաջացնում, որ տղամարդը կարող էր նման վարքագից դրսևորել կնոջ նկատմամբ, առավել ևս երիտասարդ աղջկա նկատմամբ. Իսկ Արծվիկ Մինասյանի նկատմամբ վարքագիցն էլ, նորից եմ ասում, քրեորեն հետապնդելի արարքի իր մեջ պարունակում։ Առհասարակ նշված դեպքը, որ այսօր եղավ, խնդրում եմ սա հիշել, որովհետև սա Հայաստանի խորհրդարանական կառավարման համակարգ, որպես որդեգրած երկրի համար, խայտառակության էջերից մեկն էր։ Այսքանն եմ ուզում ասել, եթե հարցերին ենք ասել։ Հաղորդում ներկայացնելու ենք հանցագործության մասին, դրանում չկասկացեք։ Ես ինքս կարծում եմ նաև, որ ճիշտ կլինի պարոն Մինասյանը նաև դատաբժշկական որոշակի փորձաքննության ենթարկվի։ Եվ այն անձինք, որոնք այդ վարքագիծը դրսևորել են, ովքեր կոնկրետ հարվածներ են հասցրել Արծվիկ Մինասյանին, ենթարկվելու են քրեական պատասխանատվության։ Ֆիքսվելա, վստահ եմ։ Եթե դուք տեսնեիք այն մարմնական վնասվածքը, որը ստացել է Արծվիկ Մինասյանը, դա հրմշտոց չէ, դա խուլիգանական վարքագիծ է, իսկ խուլիգանական վարքագիծ դրսևորողները պատժվելու են օրենքի ողջ խստությամբ, չկասկածեք դրանում, կպատժվեն հիմա այս դատախազության պայմաններում, թե որոշակի ժամանակ անց, նորից եմ ասում, չկասկածեք դրանում։ Պարոն Վարդևանյան, նաև խոչընդոտեցին օթյակում լրագրողների աշխատանքը, դուք ծրագրեր։ Արգելիներս դուք տեսնում եք, թե ինչ վարքագիծ են իրենք դրսևորում ազգային ժողովի ներկայացուցչական մանդատով ոշտված պատգամավորի նկատմամբ։ Ձեզ թվում է լրագրողների նկատմամբ պետք է լինեին։ Լրագրողների նկատմամբ պետք է լիներ հատուկ վերաբերում։ Ես ձեզ հորդորում եմ ներկայացնել հաղորդում հանցագործության մասին։ Բոլոր նման խուլիգանական վարքագիծ դրսևորողները անպատիժ պետք է չմնան։ Իսկ առաջին քայլը դրա համար դա հաղորդումն է հանցագործության մասին։ Հիշում եք, չէ՞, այս դալիճում խոսում էին, որ իբր երբ իրենք խոսում են, որ բանակում սոված են եղել եւ այլն, դրա մասին բարձրաձայնելը դա ճիշտն է եւ այլն, որովհետեւ հանցանքների մասին պետք է խոսել։ Իրենք էին, չէ՞, այդպես խոսում։ Դե թող գոնե մի հատ կամք ունենան, այ այսօր մարդ ձերբակալեն այդ ձևի վարքագիծ դրսևորած։ Կտեսնեք մեր արձագանքը։ Պարոն Վարդևանյան, եւս մեկ ներկայացրեք։ Որքանով որ տեսել եմ, անհապաղ հեռացավ։ Պարոն Վարդևանյան, ինչի՞ց է վախենում այդքան այս իշխանությունը։ Ինչ են այսքան կոմպլեքսների մեջ։ Ես կարծում եմ, դրա պատասխանը դուք կգտնեք նրանում, որ ընտրությունների արդյունքները իրականում չեն արտահայտել իրական պատկերը։ Դրանով էլ հենց վախենում։ Կարծում եմ, հասկացաք պատասխանը։